Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում ընդգծել է Ուկրաինայում ռուսական ագրեսիվ պատերազմի հետևանքների ահռելի ծանրությունը և կոչ արել Ռուսաստանի ղեկավարին թույլ տալ մարդկանց հետագա տարհանումը։ Մարիուպոլի Ազովստալ գործարանից հաղորդել է Ելիսեյան պալատը։ Մակրոնը Ռուսաստանին կոչ արել բարձրացնել իր պատասխանատվության մակարդակը, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ և դադարեցնել այս ավերիչ ագրեսիան, ասվում է Ելիսեյան պալատի հայտարարության մեջ։ Սա Մակրոնի և Պուտինի առաջին խոսակցությունն էր մարտի 29-ից հետո։ Դրան նախորդել էր 3 օր առաջ Ֆրանսիայի առաջնորդի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու զրույցը։ Մակրոնը նաև վերահաստատել է իր պատրաստակամությունը պատերազմի ավարտի և բանակցային խաղաղության հաստատման պայմաններ ստեղծելու ուղղությամբ աշխատելու համար, ինչպես նաև Ուկրաինայի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության լիարժեք հարգման համար։ Նա նաև կրկնել է հրադադարի իր պահանջը, ասվում է հայտարարության մեջ։ Նյութի աղբյուր, Ամերիկայի ձայն, Կետքոմ։ Ըստ շրջանառվող լուրերի, այս օրերին փողոցային պայքարի դուրս ելած խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչների միջև տարաձայնություններ են սկսվել։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության 2-րդ և 3-րդ նախագահների թիմերի միջև տարաձայնությունները վերաբերում են պայքարի մեթոդներին։ Մեզ հասած տեղեկություններով, Քոչարյանի շրջապատն այնքան էլ ուրախ չէ Սերժ Սարգսյանին Ֆրանսիայի հրապարակում տեսնելու հարցում։ Պատահական չէ, որ երեկվա երթին չէր մասնակցում Ռոբերտ Քոչարյանը, երեկոյան Ֆրանսիայի հրապարակում էլ չկար Սերժ Սարգսյանը, թեև վերջինս մի քանի օր շարունակ այցելում էր ցուցարարներին։ ՀՀԿ խորհրդի անդամ Հովհաննես Սահակյանը, անդրադառնալով այս լուրերին, նշեց. «Ես նման տեղեկություն չունեմ։ Նրա խոսքով մենք պայքարում ենք հանուն Ղարաբաղի։ Ես եւ իմ ընկերները, իմ համակիրները, իմ նախկին գործընկերները, այն մարդիկ, ովքեր այնտեղ են, պայքարում են, որ Արցախը լինի անկախ եւ հանրությանն ու ժողովրդին չներկայացնեն, թե իջել է ինքնորոշման նշաձողը»։ Պայքարում ենք, որ Սյունիքը մնա հայկական, ու եթե պանթուրքիզմի քարտեզը կամ նրանց ծրագրերը մի քիչ ավելի լուրջ ուսումնասիրենք, կհասկանանք, որ Ադրբեջանի, Թուրքիայի պանթուրքիզմի ծրագրի ոսկորը հենց Սյունիքն է։ Մենք պայքարում ենք, որ մեր երեխաները ազատ, անկախ և անվտանգ Հայաստանում ապրեն»։ Մեկնաբանությունների համար դիմեցինք նաև Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանի, որն էլ ասաց, թե անիմաստ հարցերի չեմ պատասխանում։